Կորի սասամարդոն պոլիցիս մանքարիս գատացեպաշի բրալ դեպուլի դամնաշավետցնումո սամարդկլ է շալուակ ակավուրից է սաշջելիս զոմիշ է սախև գատացխոտ իլեպաս խութ դեկ էմբերս գամուած խադեպսու սասամարդլուս գատացխոտ իլեպաս կախած ավելիցիս ուպլեպա դամցոլի թպիլիսի Սաբելացիո սասամարդլուշի գայասաչի վրեպս ադամիանիս ուպլեպա դա ծենտրի Սիուրիստիս Ալեքսի Մերեբաշվիլիս գանցխադեպիտ Սակպիս մասալ է բինան գամով դինար հերտադերտի ստորի դեկանոնի երիգանը չեն իկնեմ ու դագամամարդլ է բելիգանը չեն իտումցա, պիկրով տրում ամշեմ թխոր սասամահլով էր ծավի դեշինեգան Սակպիտա Սամինիստրոս ինտերեսիս ծինաղ դեկ ամսակմիս մի մարդր ամդինասաց պիգուրանտի արիս շինեգան Սակպետա Սամինիստրոս մաղալ չինոսանիշ ես ապամիսատ միստույս խելիս դա պարեպիս մի զնիտ մողթա բրալիս ասետքոտ ամդանը շավոլիս դա բրալ էբա առասլությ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